Amarri para tu que fica tu que o rei. Ah, ha! Desgulha de desbarro. Ah, ha, bom. Porra, é cada vez. E horte, bati que embate a morrer os quatro sinais. Não sei o que é nada. E que embate a morrer os quatro sinais. Porra, porra. Ser pai, mano, a grande que não dos pera. Mas que história, porra. Rei, vamos errar por parte de um belvez. Por mim. Մենք կործրինք դիամբող սերում ու մեր ամենան նվիրական հողապտորը անձավ թշնամում, ոնց է աղտղել։ Անձյալ ամարել երբ մեր ծիրանները չարան, մենք մեր հպարդ ժողովրդի պարացրինք ծիրանների շուտ։ Հպարդ ժողովրդի պարացրինք, ոչ մի արժեք չունեք, պատմություն, մշակույթ, գիտություն, տնտեսություն չունեք, դուք ունեք ծիրանը։ Ինչի միայն ծիրան, մենք ունենք նաև գիլաս և հայու գեն։ Մենք մեր պապաներին ճանաչում ենք։ Մեր տնով ենք ամ պապաների տեխնասները անցել, դուրս է գալիս, ու այսպեսի բան է ասում։ Մենք պետք է բացենք ձկնաբուծարաններ և այնտեղ բազմացնենք գոմեշ, որովհետև գոմեշը շատ լավ ձուկ է։ Ոնց թե գոմեշը ձուկա։ Դե ապա ոնց ձուկ չի, դուք օրինակ գոմեշի պոչը տեսել եք, դա այսես վրցնածըք պոչ ունի, իսկ նման պոչ միայն գոմեշներ ունի։ Ձսին է, չէ, գոմեշը հաստ ծանր ու մեծ կենթանի է։ Կետը հաստ ծանր ու մեծ կենթանի չի, բայց ձուկա չէ, ուրեմ գոմեշն էլ ձուկ չէ։ Գոմեշը ապրումը ծամակում, ձուկը ջրում։ Հա մեր գոմեշը ապրումը և ջրում, և ծամակում, և ոթում։ Նա երկենցաղ է, ինչպես գետազին, որը թրչում է։ Հա ոս թե գետազին թրչում է։ Հա ապա ոս գետազին թրչում է։ Չի գետազին թրչում է։ Հավն է չի թրչում, ուրեմ թրչում, չի, ուրեմ են գետացում թրչում է։ Գետացում, կամ են գետացյում։ Չիշտա, ավելվը տողը ադերբեջանցին մեզ անով կարավարին, կանց թե ալանչիները դա մեզ անով կարավարին, հինք հազար գիտեն ու տաս հազար գիտեն, իրենք չգիտեն, որ աշխարում կա 11 հազար դրամ, 100 հազար, իրենք երեք թիվ գիտեն, 5 հազար դրամ, 10 հազար դրամ ու 4 միլիարդ։ Հետ, սպտվկարում իրեք տարի է պատալիզատր փոխով վարվետ եմ աշխատել, 4 տարի էլ որկուտա Որկուտայում, որկուտայում, դու կոնգրետ բան պիտի անեիք, կոնգրետ գործողություն, ինչ ես արը։ Դուք ինչ եք կարծում այս խայի տարակ պարտության և կապիտուլենցիի մասին։ Հատ ուրիշ հարցտան։ Դուք գիտեք, որ տրանսպրտը գինը շուտով 100 դրամից դառնալու 110 դրամ։ Ոնց թե 110 դրամ։ Ոնց ապտան հանգստացիով։ Այս ուզում եք հանգստ գրվել եք առավում ուզում եք ժողովրդի ջեմար։ Հանգստացիով։ Ուզում եք համրինցը պաժատել լծվի առատը մորդ։ Սրանք են մարդիք էին, որոնք 1915 թվից առաջ Համիդին էին մերժում, Թալյաթին էին սատարում, հա։ Թալյաթին, այսպես հավաքում էին տենց իրանց այսպես, ու ասում էին Թալյան, մենք կկողքն ենք Թալյան, մենք, դու մեր պրմիսն ես կեր աստված է ուղարկե Թալյան։ Սարսափելին է ինչի, որ սրանք կոտորվում է, անմարդկային կատագերգությունը նրա մեջ է, տղեք, որ սրանց պատճառով նորմալ մարդիկ են կոտորվում, հայերը, սրանց պատճառով այս կրճոյի, երեքից երկուսի, մյուսների,